Քրչյան Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց բյուջեի կատարողականը, խոսեց թվերից, նաև հայտարարեց, որ մարդիկ հավատում են իշխող ուժի ապագա կանխարգելին։ Իրապես այդպես կարծում եք։ Իմ կարծիքը այստեղ հիմա երկրորդական է, ավելի լավ է մենք միջազգային կառույցների հրապարակած թվերին հավատանք ավելի շատ, թե ինչքան պատմական անկում է ապրել Հայաստանի Հանրապետությունում, երբևէ եղած իշխանության վարկանիշը։ Այս մարդիկ հայտարարում են, որ Թուրքի ու Ադրբեջանցու հետ միայն բարեկամություն, ոչինչ որ 4 օրվա մեջ 4 հայի կյանք են խլում, ոչինչ որ անհասկանալի պայմաններում շարունակում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղված գործողություններ, ուղղակի իրենց ինչպես իրենց ուսապարկերն են ասում, իրենք հանձնում են այդ տարածքներ իրենց կամքով առանց պատասխանատվության։ Իսկ Հայաստանի քաղաքացիները 98%-ը պնդում է, որ Ադրբեջանը մեր թշնամին է, մենք Արցախը Ադրբեջանի կազմում չենք թողնում, ու սա ուղղակի հակասություն է նրա, թե ով է այսօր ստեղ կան, թե ով է այսօր ստեղ կանգնած եւ ինչ են իր մասին մտածում Հայաստանի քաղաքացիները։ Այն սիստեմատիկ ստերը, որը այստեղից բարբերաբար հնչում են, կարծում նորություն չեն ու մեզ չեն զարմացնի։ Մի հատ ուղղակի պրիմիտիվ բան եմ ուզում ասել, ամենևին շեղվելով ձեր հարցի տրամաբանությունից, ասում եմ Հայաստանում աննախադեպ, դե մեր մոտ ամեն ինչ աննախադեպ է, չէ՞, քանի Նիկոլը կա։ Ասում եմ Հայաստանում աննախադեպ աճել են անկանխիկ գնումները։ Ասում ես, լսի, մի քանի ամիս առաջ բերել էիք, որ կանխիկ գնումները արգելում եք։ Պարզա բնականաբար բոլոր կանխիկները դարձել են անկանխիկ։ Հիմա եղա, որ աճել է Հայաստանում անկանխիկ գնումները, տնտեսությունը աճել։ Այս մարդկանց ասում ես, լսի, ինչ 29800 քառակուսի կիլոմետր։ Դու կարող ես մի հատ խոսես Արցախի ինքնորոշման իրավունքից։ Կարող ես մի հատ ասես տեղ գյուղում վերջի ինչ կատարվեց։ Կարող ես մի հատ խոսես օրինակ Եռաբլուրում զոհված զինծառայողների ծնողներին, հայ կանանց բռնության ենթարկած այդ տարբեր գույնի բերետներ հագնող կենթանիներին ինչ ես անում։ Այս առարկայական խոսույթը ստեղ բացակայում է։ Ու բացակայելու միշտ, որովհետև այս երկրում մնացել է մի ինստիտուտ, որը իրան պահում է իշխանության, Ախրանիկների ինստիտուտը։ Ինքը դա պահում է ոնց կարա, փողով, վախով, ամեն ինչով, ինչ ուզում են տալիս է։ Ինքը երբեք չի հայտարարի, որ Հայաստանի քաղաքացիները որևէ մեկը պիտի չմտածի իր երեխային հիվանդանոց տանելուց եւ այնտեղ առողջապահական խնդիրներ ունենալու հետ կապված որևէ պրոբլեմ պիտի չունենա։ Չեք լսի իրանից, բայց երեք լսել եք, որ ասելա ոստիկանը, մասնավորապես կարմիր բերետավորները, ես թույլ տվեք մասնավորեցնեմ, երբեք պիտի այդ խնդիրը չունենան։ Ես ավելի բաց եմ, ինքը ասում է, որ կարմիր բերետավորը, այդ ախրանիկները պիտի ոչ մի բանի պրոբլեմ չունեն, որտեվ եթե իրանք ունեցան պրոբլեմ, դա իրա պրոբլեմն ա լինելու։ Այս ամեն ինչը դրա մասին է։ Այնուամենայնիվ ինչ տես յուղի միջադեպի հետ կապված, ասես ասենք, որևէ ակնարկ չեղավ։ Իսկ ինչի՞ է ակնարկ եղավ։ Ակնարկ եղավ, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը մի տարուց ավելա ոտնահարված է։ Ակնարկ եղավ, թե 20 զինծառայողներ ինչպես են այրվել, ինչ որ մի կերպ ակնարկ եղավ, թե Հայաստանի Հանրապետության անվտանգային միջավայրը, որ ներողություն որ գրողից ոցնա գնացել, ակնարկ եղավ, թե Հայաստանում ներքին կայունությունը որտեղ է, Հայաստանի քաղաքացիների իրավունքների ոտնահարումը դարձել են ուղղակի խրախուսվող եւ քաջալերվող գործողություններ, Հայաստանի քաղաքացու վրա կթքեն, Հայաստանի քաղաքացու տարբեր մարմնամասերը կտրելու կոչեր արած ԿՊ-յականները ավելի շատ են պարգևավճար ստանում եւ ցույց տվեք ենթադրել, որ նաեւ են արով փողերը, որ իրենց փոխանցում են Նիկոլի կողքը մնալու համար, այդ ամիս շատանում է։ Իսկ դուք ինչու ընդդիմություն է, ինչու չի բարձրացնում այդ խնդիրները կներեք։ Ես կարծում բարձրացնում է, հենց իմ այստեղ գտնվելը դրա մասին է խոսում, կարծում հնարավորություն կունենաք նաև ինձ լսելու, թե դահլիճում ինչպես կբարձրացնեմ այդ խնդիրները։ Եթե ընդդիմության համար հայտնի է, թե ինչ է խոսելու ընդդիմությունը, ակնկալում էր բոլոր այս պատասխանները, այս անգամ ինչի մասնակցեցիք։ Այդպես է որոշում ընդունվել խմբակցություններում, մեր խմբակցությունում մասնավորապես, ինչ վերաբերում մասնակցել չմասնակցել, երբ որ դիմադրության շարժման փողոցային փուլը ավարտվեց, ինձ բազմիցս հարցրել եք, թե ինչի հետ եկա ազգային ժողով։ Ես շատ ուղիղ ու անկեղծ ասել եմ, հիմա էլ ասում եմ, մանդատները պահելու, ու ես շարունակում եմ մտածել, որ եթե եկել ենք մանդատները պահելու, միջև կանանք սրանց տեղից վռնդենք, նշանակում է պետքա մասնակցել ամեն ինչին, պետքա հնարավորություն չտար, որպեսզի Նիկոլը ստեղ ունենա իր ցանկալի միջավայրը։ Ես կարծում եմ, գոնե առաջին կեսում, միջև փողոց դուրս գալը, ես դրան հասել էի, նույն կերպ շարունակելու եմ հիմա։ Բայց ի՞նչ է ցույց տալիս հակահայկական հայտարարությունները դեպքում հնչեն, որովհետև ընդդիմությունից նաև արմատական գործողությունների են սպասում, ընդհանուր միջով, որ Նիկոլ Փաշինյանին թույլ չտան ամբիոնից խոսել։
Ես համաձայն եմ ձեզ հետ, ավելացնելու ոչինչ չունեմ, միայն մի իմ հերթական անգամ հնչեցված միտքս կկրկնեմ, որ կարծում եմ, որ մենք այդ ընդդիմությունը դառնալու ենք, որ այո, այդ հակահայկական ելույթներն ու հակահայկական Թուրքի առաջ կզելու եւ լավ հիշացրեցիք, ասում եմ, մեր խնդիրը այն է, որ Թուրքիայի իշխանությունները նորա ասում, մեզ հավատան, հասկանում եք, այսինքն Հայաստանի ամբողջ արտաքին քաղաքական դիսկուրսը կառուցված է նրա վրա, որ մի հատ ահաբեկիչ, մի հատ միջազգային հանցագործ, ով որ մարդ հասպանում, որ երկրի տարածք մուտք գործում է, ասի, որ մեզ հավատում է, որ Նիկոլին հավատում է։ Ես ես հետ համաձայն եմ ու հույս ունեմ, որ դառնալու ենք այդ ընդդիմությունը։